Բողոքից ցույց էր ամբողջ Շվեյցարիայի տարածքում երկրի պատմության ամենազանգվածային գրեթե 500,000-ի հասնող ստորագրահավաք, միլիոնավոր շվեյցարական ֆրանկեր ուղարկված Սեբաստիայի հայրին եւ Արևմտյան Հայաստան հասած տասնյակ մարդասերներ։ Հայկական հարցը Շվեյցարիայի հանրային օրակարգում էր 1915-ից առաջ եւ հետո։ Որպեսի Շվեյցարիայի ղարավարությունը միջամդի մեծ դերությունների մոտ, իսկ մեծ դերությունները Սուլտան Համիդի վրա պետ եղած ջնշունը բանեցնեն, որպեսի դատարեցնեն եւ վերջացնեն հայկական գոտորածները։ Առաջին անգամ եւ նոր գրքով գիտական շրջանառության մեջ են դրվում արխիվային փաստաթղթեր Շվեյցարիայի ազգային եւ քաղաքային արխիվներից։ Ֆրիբուրգի համալսարանի դոկտոր Աբել Մանուկյանը բացառիկ բովանդակություն է գտել։ Արևմտյան Հայաստանում տասնյակ տարիներ հայերին փրկած միսիոներների օրագրեր, նամակներ, վկայություններ Օսմանյան դաժանության եւ հայերի ողբերգության փաստերով։ Եվ այդ բոլորը մանրագրգիտ ամենամբծախնդրությամբ Շվեյցարիայի արխիվներում պահպանված են։ Ես անցավ միայն այս գիրքը ստեղծելու համար 3000 արխիվային նյութ եմ նկատի ունեցել։ Գիրքը խմբագրած պրոֆեսոր Տերյանն արժևորում է հեղինակի մոտեցումը, սա դասագիրք է օտարների համար, եւ ցեղասպանության մասին խոսելուց առաջ հակիրճ ու ամբողջական ներկայացվել է հայոց պատմությունը։ Շվեյցարիայի ներկա սերնդին նախնիների գործը եւ հայերի շնորհակալությունն այս կերպ ցույց տալը չափազանց կարեւոր է։ Իրենց մեջ շարունակական բահել այդ նուրբ զգացումները հայերի հանդեպ, որտեվ այսօր առաջվաբես պետք ունենք բարեխոսներու։ Գիրքը հրատարակվել է գերմաներեն, թարգմանվել անգլերեն, տպարանում է ֆրանսերենը, կհրատարակվի Աշնանը։ Անի Ավետյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական։